Հայոց մեծ եղեռն։ Ավրորա Մարտիկանյանի հոշոտված Հայաստան գիրքը, որը հրատարակվել է 1918 թվականին, ներկայացնում է հայոց ցեղասպանությունը վերապրած դերատի հայոհու հուշերը։ Գիրքը սկսվում է հետևյալ խոսքերով. Գիրքս նվիրում եմ այս կանչելի երկրի Միացյալ Նահանգների բոլոր այն մայրերին ու հայրերին, ովքեր իրենց դուստրերին դաստիարակել են ճշմարիտ հավատով առաստված։ Աչքիս առջև է մայրիկիս անշնչացած մարմինը, նետված անապատ այն բանի համար, որին զավանդել էր ճուրանալ Հիսուս Քրիստոսին, մեր փրկչին։ Ես տեսել եմ տանջամահ եղող հորս, ով իր փոքրիկ աղջկան պատգամել էր, հավատա մեր Տիրոջը, թող նրա կամքը կատարվի։ Ես տեսա հազարավոր սիրասուն մայրերի գեղանի դուստրերին, ովքեր նահատակվեցին թրքի մտրակի կամ դանակի հարվածներից, սովից ու ծարավից կամ էլ գերության մատնվեցին, որովհետև չուրացան իրենց փառավոր քրիստոնեական հավատքը։ Աստված ողորմած եղավ իմ հանդեպ եւ խնայեց կյանքս հնարավորություն տալով ազգից փրկված բեկորների պատգամը փոխանցելու ամերիկացի ժողովրդին, որպեսզի ամերիկացի յուրաքանչյուր հայր, յուրաքանչյուր մայր հասկանա, որ այն ինչ պատմելու եմ այս գրքի էջերում, սիրո ու փառաբանության խոսք է առ Աստված, իմ փրկության համար։ Այս տեքստը արտահայտում է Ավրորայի խոր հավատքը առ Աստված եւ վճռականությունը պատմելու իր ժողովրդի տառապանքների մասին, որպեսզի ամբողջ աշխարհը իմանա հայոց ցեղասպանության մասին։